Падгама ոտն լվայի մասին է, բայց վերնագիրը այսպես եմ ընտրել ոտն լվա, ինչ է ոտն լվան, մենք հասկանանք ինչ է ոտն լվան, բայց ես գիտեմ, որ ոտն լվան նաև արդեն իմաստը ասեմ, դա եկեղեցում հաստատվելու միջոցն է, դուք ասեք, թե դա ինչ կապ ունի, եկեք միասին գնանք մինչև վերջ, և կտեսնենք, թե ես ինչ նկատի ունեմ սրանով. Ոտն լվան դա անհրաժեշտություն է եկեղեցում. Բայց ոտն լվան արդյոք նա է, ինչ մենք միայն տեսնում ենք ոտն լվայի արարողության ժամանակ. Եկեք շատ չտրամաբանենք, շատ մարդկային իմաստությանը զոր չտանք, այլ թողենք թող Աստծո խոսքը մեզ սովորեսնի. Ես գիտեմ, որ ամեն մեկիս սրտում, ամեն մեկիս պատկերացումների մեջ ինչ-որ բան նստած է. Եթե ինչ-որ մեկը տեսել է ոտն լվայի արարողություն, իր մեջ ինչ-որ պատկերացում կա նստած։ Եվ ես գիտեմ, մանավանդ, որ այս քարոզը շատ հետաքրքրություն կառաջացնի նաև ինտերնետում, շատերը կուզենան, թե կուզենց իմ անձնական տեսակետը ոտն լվայի վերաբերյալ ծանոթանան այդ տեսակետին, շատերը կուզեն իմանան ի վերջո ինչ է ոտն լվան, որովհետև Տեր Հիսուսը շատ բաներ էր ասում, որ մարդիկ մարմնավորապես էին միայն ընդունում, հիշում եք հացի մասին, թթխմորի մասին, որ ասեց զգույշ կացեք փարիսեցիների թթխմորից, մտածեցին, բայց մենք հաց չենք վերցրել, փարիսեցինից հաց չենք առել, ինքը ասեց, լսեք, ես դա ի նկատի չունեմ, եւ ես ուզում եմ մենք ոտն լվայի ինքը շատ մեծ խորհուրդ ունի եւ եկեղեցու համար շատ կարևոր խորհուրդ ունի ոտն լվան, եւ ես ուզում եմ, որ մենք հասկանանք հենց ոտն լվայի հոգեոր խորհուրդը, որովհետեւ շատ հեշտ է մարդու ոտքերը կրանալ ու լվանալ, բայց շատ դժվար է հոգևորը պահել, եվ ես կասեմ դա ինչ նշանակում, կփորձենք միասին թույլ տանք, որ Աստծո խոսքը մեզ սովորեսնի, եւ այն պատկերացումները, որ մենք ունենք, գիտեք, ոչ մեկի պատկերացումներին ես այնպես չի, որ ուզում եմ ինչ-որ մեկին վիրավորեմ կամ փոխեմ պատկերացումը, բայց եկեք ասենք բոլորով միասին, որ ավելի լավ է մենք Աստծուց ընդունենք, քան թե մարդկանց սովորացրած ընդունենք։ Եթե անգամ տարիներով մարդիկ ինչ-որ բան են սովորեցրել, եթե անգամ շատ հոգևոր եղբայրներ ինչ-որ բաներ սովորեցրել են, մենք պիտի հասկանանք, որ ամենալավ եղբայրն էլ, ամենախոնար եղբայրն էլ դա Աստված չի, մարդը ինքը սխալական է, եւ մենք եթե Աստծո խոսքը մեզ ուրիշ բան ասի, քան թե այդ ամենախոնար եղբայրը, եկեք մենք նախընտրենք ոչ թե վիրավորենք այդ եղբորը, այլ նախընտրենք վերցնել Աստծո խոսքը, որովհետեւ մարդը սխալական է, այդ թվում ես, դու, ամենահայտնի, ամենախոնար, ամենաոծված ծառայողները, բոլորը կարող են սխալվել, եվ միայն ու միմիայն Աստծո խոսքն է, որ անսխալական է, ճշմարիտ։ Եկեք թույլ տանք Աստծո խոսքը մեզ այսօր սովորեցնի։ Ինչ է ոտն լվան, ինչ է իրենից ներկայացնում։ Եկեք միասին բացենք Հովանեսի ավետարան 13-րդ գլուխ։ Եվ ես էլի ինչպես միշտ շատ եմ ընթերցելու, եւ մի երկար հատված մեկից մինչև 20-ը երևի ընթերցենք, Զատկի տոնից առաջ Հիսուսը իմացավ, որ իր ժամը հասել է, և այս աշխարից պիտի փոխվի դեպի Հայրը։ Երբ որ իմացավ սա, իրաններին, որ այս աշխարհում են, սիրեց և մինչև վերջ սիրեց նրանց։ Հիսուսը, երբ որ իմացավ, որ իր գնալու ժամանակն է, ինքը ուրիշ կերպ սիրեց աշակերտներին։
Եվ երբ որ ընտրիկ էր լինում, Սատանան արդեն Հուդա Սիմոնյան Իսկարիովտացու սրտի մեջ էր գցել, որ մատնի նրան, Հիսուսը իմանալով, որ Հայրը ամեն բան իր ձեռքն է տվել, եւ որ Աստծուց դուրս եկավ եւ Աստծո մոտ է գնում, ընտրիկից վեր կացավ եւ հանդերձները մի կողմ դրեց եւ մի ղենջակ առավ իր մեջքը պատեց, հետո ջուր ածեց կոնքի մեջ եւ սկսեց աշակերտների ոտքերը լվալ եւ այն ղենջակով սրբել, որ մեջքին պատած էր։ Եվ Սիմոն Պետրոսի մոտ եկավ եւ նա նրան ասեց. Տեր, դու ես իմ ոտները լվանում։ Իսուսը պատասխանեց եւ ասեց նրան. Ինչ որ ես անում եմ, դու հիմա չես հասկանում, բայց սրանից հետո կհասկանաս։ Պետրոս նրան ասեց. Դու իմ ոտները չես լվա, հավիտյան։ Իսուսը պատասխանեց նրան. Եթե քեզ չլվանամ, ինձ հետ բաժին չունես։ Սիմոն Պետրոսն էլ ասաց. Տեր, ոչ թե իմ ոտները միայն, այլ իմ ձեռները ու գլուխն էլ։ Իսուսը նրան ասեց. Լվացածին բան պետք չէ, բացի ոտները լվանալ, այլ բոլորովին մաքուր է, եւ դուք մաքուր եք, բայց ոչ թե ամենքդ, որովհետեւ գիտեր իրեն մատնիչին, նրա համար ասեց. Ոչ թե ամենքդ մաքուր եք։ Եվ երբ որ նրանց ոտները լվացավ, իր հանդերձներն առավ եւ դարձյալ սեղան նստեց եւ նրանց ասեց. Գիտեք ինչ արեցի ձեզ։ Դուք ինձ ասում եք վարդապետ եւ տեր, եւ լավ եք ասում, որովհետեւ եմ։ Արդ ես Տերս եւ վարդապետս, ձեր ոտները լվացի, դուք էլ պետք է իրար ոտները լվանաք, որովհետեւ ես ձեզ օրինակ տվեցի, որ ինչպես ես ձեզ արեցի, դուք էլ անեք։ Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ծառան իր Տերիցը մեծ չէ, ոչ էլ ուղարկվածը մեծ է իրեն ուղարկողից։ Եթե այս իմանաք, երանելի եք, թե որ այս անեք։ Ձեր բոլորիդ համար չեմ ասում, ես գիտեմ նրանց, որ ընտրեցի, բայց որ գրվածը կատարվի, թե նա, որ ինձ հետ հաց էր ուտում, ինձ դեմ իրեն կրում կբարձրացրեց։ Հիմա եմ ասում ձեզ, լինելուց առաջ, որ երբ որ լինի, հավատաք, թե ես եմ։ Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ով որ ընդունի նրան, որ ես կուղարկեմ, ինձ է ընդունում, եւ ինձ ընդունողը ինձ ուղարկողին է ընդունում։ 17-րդ խոսքը պիտի մեր ականջներին հնչի։ 17-րդ խոսքում Տերն ասում է. Եթե հիմա հասկանաք, ես ինչ եմ անում, եթե դուք իմանաք, ես ինչ եմ անում, երանելի եք, եթե դուք էլ նույնը անեք։ Տասնչորսից 17 հատված ամբողջովին ասում է, որ եթե ես ձեզ, որ Տեր եք ասում ինձ, եթե ես, որ ինձ Տեր եւ Վարդապետ եք ասում, եւ լավ եք անում, որ ասում եք, եթե ես ձեր ոտքերը լվացի, դուք էլ պետք է իրար ոտքերը լվանաք, որովհետեւ օրինակ տվեցի, որ ինչպես ես ձեզ արեցի, դուք էլ անեք։ Լսում եք պատվիրանը։ Սա հենց այնպես մի օրինակ չի, Տերն ասեց, ես դա արեցի ձեզ, եւ դուք էլ պիտի շարունակեք իրար անել։ Ինչը հետաքրքիր է, ինչը դե պարզա պատասխանի, ինչը ոտքերը լվալը չէ, որ ոտքերը էր լվում, դե որ ոտքերը էր լվում, ինչու էր Պետրոսին ասում, այն ինչ որ հիմա անում եմ, դու չես հասկանա։ Բայց կգա ժամանակ, որ կհասկանաք։ Նայեք 7-րդ խոսքը։ Ինչ որ ես անում եմ, դու հիմա չես իմանում, բայց սրանից հետո կիմանաս։ Սա մեզ, եկեք խնդրենք, թող Սուրբ Հոգին բացի այս խոսքերը։ Ինչ կար չհասկանալու, Տերը վերցրեց, սրբիչը կապեց իր մեջքին, կոնքի մեջ ջուրը լցրեց, որ քիչ հետո մենք կանենք եւ դուք կտեսնեք ինչպես է դա արվում։ Ինչ կար չհասկանալու այդտեղ։ Մարդիկ էին եկել,
Հավաքվել էին իր աշակերտներ եւ ինքը ոդքերը լվաց։ Ինչ կար չհասկանալու։ Բայց Հիսուսն ասեց. Մեր Տերը, դու Պետրոս եւ դուք աշակերտներ, հիմա չեք հասկանում սա, բայց հետո կհասկանաք։ Այս ուզում եմ մենք սրա վրա կենտրոնանանք, ինչն էր որ ուղակի ոդքեր լվալուց մեծ բաներ անում Հիսուսը։ Պարզապես մարդու ոդքերը լվալուց ավելի մեծ ու հոգևոր բաներ անում։ Եվ ես կուզեմ այս պաշտամունքի, այս խոսքի ընթացքում մենք խնդրենք, որ Սուրբ Հոգին սա մեզ բացի։ Ամեն։ Որովհետև ինքը, գիտեք, ինքան հեշտ է ոդքերը լվալը։ Եվ ես ձեզ ասեմ, շատ տեղերում ոդքերը լվալը դարձել է արդեն ոդքերը լվում է իշխանություն ունեցողը։ Եվ ոդքերը լվալը դարձել է իշխանության հաստատման միջոց։ Եթե ես քո ոդքերը լվացի, ուրեմն ես քեզանից բարձր եմ։ Ենթադրվում է այդպես, սա սխալ է։ Ոդքերը լվալը սրա մասին չի։ Ոդքերը լվում էին, մենք կկարդանք Աստվածաշնչից շատ հատվածներ եւ կփորձենք հասկանալ, ինչ եղավ։ Սա Հովանեսի ավետարանից ես կարդացի։ Եկեք Ղուկասի ավետարանից մի հատված կարդանք եւ տեսնենք, ինչու էս, ընդհանրապես ինչու եղավ այս ամենը։ Ինչ էր կատարվում աշակերտների մեջ, որը ստիպեց Հիսուսին, մեր փրկչին, ստիպեց, որ ինքը կատարի ամենացածր ծառայի գործը, որովհետև այն ժամանակներում ոդքեր լվալը հյուրասիրության նշան էր։ Մարդը, որ գնում էր մեկի տուն, այդ մեր նման sense գեղեցիկ կոշիկներ չունեին, տեսեք ձեր կոշիկները ինչ լավն են։ Այն ժամանակ սանդալներով էին ման գալիս։ Եվ գուլպա էլ չունեին։ Եվ բոբիկ ոդկերով էին ման գալիս։ Եվ երբ որ գնում էին ինչ որ մեկի տուն, առաջին հյուրասիրության առաջին քայլը այդ տան ամենացածր դիրք ունեցող ծառան գալիս էր, այդ մարդկանց ոդքերը լվում էր։ Եվ սա ամենացածր ծառայի գործն էր։ Եվ Տերը ինքը կատարեց ամենացածր ծառայի գործը։ Երբ որ շատ պատվավոր մարդ էր գալիս, մի փոքր առաջ ընկնեմ, հետո կընթերցենք Աստվածաշնչից։ Երբ որ Աբրահամին այցելեցին հրեշտակները, բայց ինքը չգիտեր, որ դրանք հրեշտակներ են, ուղղակի շատ պատվավոր հյուրեր ընդունեց, ինքը անձամբ լվաց նրանց ոտքերը։ Կտեսնենք մենք, մենք այսօր պիտի հասկանանք, ինչ է նշանակում ոտնալվա։ Ղուկաս 22-րդ գլուխ, Տերը ողորմություն անի իր հոգով առաջնորդի մեզ, որ չշեղվենք ճշմարտությունից, կամ աջ, կամ էլ ձախ, ոչ աջ շեղնենք, ոչ ձախ շեղնենք։ 14-ից 27 հատվածը։ Նույն պատմությունն է մյուս ավետարանում։ Երբ որ ժամը եկավ, նա սեղան նստեց եւ 12 առաքյալներն էլ նրա հետ։ Եվ նրանց ասեց. «Ցանկանալով ցանկացա այս զատիկը ձեզ հետ ուտել իմ չարչարվելուց առաջ, որովհետեւ ասում եմ ձեզ, թե սրանից էլ երբեք չեմ ուտի, մինչև որ կատարվի Աստծո արքայությունը»։ Եվ բաժակն առավ և գոհացավ և ասեց. «Առեք դրան և ձեր միջումը բաժանեցեք, որովհետև ասում եմ ձեզ, թե որդի բերքից էլ չեմ խմի, մինչև որ Աստծո արքայությունը գա»։ Եվ հաց առավ և գոհացավ, կտրեց և նրանց տվեց և ասեց. «Այս է իմ մարմինը, որ ձեզ համար տրվում է, այս արեք իմ հիշատակի համար»։ Այնպես էլ ընթրիքից հետո բաժակն առավ և ասեց. «Այս բաժակը նոր ուխտ է իմ արյունով, որ ձեզ համար թափվում է»։ Սակայն ահա իմ մատնողի ձեռքն ինձ հետ սեղանի վրա է, և մարդի որդին գնում է ինչպես սահմանված է, բայց վայ այն մարդին, որի ձեռքով կմատնվի»։ Եվ նրանք սկսեցին հարցուփորձ անել իրենց մեջ, թե իրենցից ով է արդյոք նա, որ այն բանը գործելու է։ Նրանց միջում մի վեճ էլ եղավ, թե իրենցից ով պիտի մեծ համարվի։ Զատկի սեղանի ընթրիքի, այդ վերջին ընթրիքի ժամանակ աշակերտները սկսեցին իրար մեջ վիճել, թե նրանցից
ով պիտի մեծ համարվի։ Եվ նա ասեց նրանց. Ազգերի թագավորները տիրապետում են նրանց վրա, եւ նրանց վրա իշխանություն անողները բարերար են կոչվում, բայց դուք ոչ այնպես։ Այլ ձեր միջի մեծը թող փոքրագույնը լինի, փոքրագույնի պես լինի, եւ առաջնորդը ծառայողի պես, որովհետեւ ով է մեծ, սեղան նստողը թե ծառայողը, չէ՞ որ սեղան նստողը, բայց ես ձեր միջում ծառայողի պես եմ։ Երբ որ աշակերտները սկսեցին վիճել իրար հետ, թե իրենցից ով պիտի մեծը լինի, Տեր Հիսուս ասեց, եկեք ձեզ սովորացնեմ, ով է ձեր միջի ամենամեծը, վերցրեց սրբիչը, վերցրեց կոնքը, լցրեց ջուրը դրա մեջ, և գնաց ու լվաց աշակերտների ոտքերը։ Եվ աշակերտներին ասեց, ով ուզում է ձեր մեջ մեծ լինել, թող բոլորին ծառա լինի։ Հասկանում ենք ինչա ոտնլվայի իմաստը։ Ֆիլիպեցիս 2-րդ գլուխ 5-ից 7 խոսքեր։ Ֆիլիպեցիս 2-րդ գլուխ Տեր Հիսուսի խոնարհությունը տեսեք։ 5-ից 7 խոսքեր։ Ձեր ամեն մեկը թող այն մտածի, որ էլ Քրիստոս Հիսուսումն էր, որ Աստծո կերպարանքում լինելով, Աստծո մեծության մեջ լինելով, հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինել, այլ իր անձը ունայնացրեց և ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով և կերպարանքով, մարդի պես գտնվելով, իրեն խոնարհեցրեց և հնազանդ եղավ մինչև մահ, այն էլ խաչի մահը։ Տերը խոնար եղավ։ Տերն ասում էր, առաջինները վերջին կլինեն, վերջինները առաջին։ Փոխվում ասում է, աշխարի մեջ այդպես անդունված, բայց դուք աշխարի պես մի եղեք։ Աշակերտները հպարտության խնդիր ունեին։ Գիտեք ինչ էր կատարվում աշակերտների հետ։ Աշակերտների ծառայությունը հաջողվում էր։ Աշակերտները գնում էին աղոթք էին անում, հիվանդները բժշկվում էին, դիվահարները ազատագրվում էին, եւ գիտեին, որ իրենց Տերը հզոր մեկն է։ Գիտեին, որ Հիսուս իրենց առաջնորդը հզոր մեկն է։ Եվ ուզում էին, գիտեին, որ թագավոր է, թագավորների թագավոր և Տերերի Տեր, և ասում էին, մենք ուզում ենք իրապես մեծ լինենք, մենք ուզում ենք այս աշակերտների մեջ ամենամեծը լինենք, իրանց իշխանության ձգտում կար իրանց մեջ, և ոտնլվան եկավ, որ իշխանության ձգտումը կործանի, որ դիմացինի վրա իշխելու ձգտումը կործանի, ոտնլվան եկավ, որպիսի խոնարեցնի մարդուն, ոտնլվան հոգևոր խորհուրդ ունի սիրելիներ, ոտնլվայի խորհուրդը ավելի մեծ է, քան թե պարզապես ոտքեր լվանալը։ Մարկոս 9-րդ գլուխ, տեսնենք աշակերտների խոսակցությունը, Մարկոս 9-րդ գլուխ 33-ից 36 խոսքեր։ Երեսուն երկու խոսքում Տերը հարցնում ա, երբ որ եկան Կապարնայում և երբ որ տանն էր, նրանց հարցնում էր, ինչ էիք ճանապարհին իրար հետ վիճում, բայց նրանք լռում էին, որովհետև ճանապարհին իրար հետ վիճում էին, թե ով է մեծը։ Եվ նա նստեց, 12-ին կանչեց և ասեց նրանց, եթե մեկն ուզում է առաջին լինել, թող ամենից հետին և ամենից առա լինի։ Եվ մի երեխա առավ, կանգնեցրեց նրանց միջում և նրան ասեց նրանց, ով որ այսպիսի երեխաներից մեկին իմ անունով ընդունի, ինձ է ընդունում, և ով որ ինձ ընդունի, ինձ չի ընդունում, այլ ինձ ուղարկողին է ընդունում։ Աշակերտները իրար հետ վիճում էին, թե ով է մեծ։ Այսօր լսեք, այս վեճը կա ամենուրեք։ Տղաները բանակ են գնում, իրար հետ վիճում են, ով անդեղ մեծը։
Աղջիկները մի կուրսում սովորում են, իրար հետ վիճում են։ Հարևանների մեջ բոլորը ձգտում են մեծը լինել։ Կոլեկտիվ, մանավանդ ինչ որ տեղ որ աշխատում եք, հա? Ամեն մեկը ուզում է իր դիրքը դնի, ով ա մեծը։ Եվ աշխարհը այդպես է։ Ուր ուզում եք աշխատեք, որտեղ ուզում եք սովորեք, այնտեղ էս պայքարը կա, նույն ընտանիքի մեջ կա։ Բայց Հիսուսն ասում էր, դուք, որ ինձ ընդունեցիք, ձեր միջի մեծը նա է, ով ամենացածր գործն է անում, ով ծառայում է դիմացինին։ Սա է մեծը Աստծո աչքին։ Նույն հաջորդ գլխում, 10-րդ գլխում, Զեբեդիայի որդիները, 35-ից 45 հատվածը, Եվ Զեբեդիայի որդիները Հակոբոսն ու Հովանեսը նրա մոտ են գնում եւ ասում. Վարդապետ, ուզում ենք, ինչ որ քեզանից խնդրենք, մեզ անես. Իմ երեխաներն էլ են մեկ-մեկ գալիս, ինձ ասում են, մի բան ենք ուզում, կանես թե չէ, ասում եմ, սկզբից ասեք դենա, ինչ եք ուզում։ Ինչ են եկան ասին, մի բան ենք ուզում, բայց ուզում ենք, որ անես անպայման։ Տեսնենք Հիսուսի ինչա պատասխանը։ Նա էլ ասեց նրանց, ինչ եք ուզում, որ ես ձեզ անեմ։ Դրանք էլ ասեցին նրան, տուր մեզ, որ մեզանից մեկը աջ կողմդ և մյուսը ձախ կողմդ նստի քո պարքի մեջ։ Հիսուսն էլ ասեց նրանց, չգիտեք, թե ինչ եք խնդրում, կարող եք խմել այն բաժակը, որ ես պիտի խմեմ, կամ այն մկրտությունով մկրտվել, որով ես պիտի մկրտվեմ։ Նրանք էլ ասեցին նրան, կարող ենք։ Հիսուսն էլ ասեց նրանց, այն բաժակը, որ ես պիտի խմեմ, կխմեք, եւ այն մկրտությունը, որ պիտի մկրտվեմ, կմկրտվեք, բայց իմ աջ ու ձախ կողմ նստելը իմս չէ, որ տամ, այլ նրանց, որ պատրաստված է։ Եվ այն 10-ը լսելով սկսեցին բարկանալ Հակոբի եւ Հովանեսի մասին։ Տեսնում եք, ինչպիսի տրամադրություններ էր աշակերտների մեջ։ Մենք իհարկե կարող ենք ասել, առաքյալները սուրբ են եւ իրականում սուրբ են եղել, բայց նրանք մարդիկ են եղել եւ իրենց մեջ ձգտումներ են եղել ավելի բարձր լինելու, այն երկուսը եկան ասեցին, մենք ուզում ենք ամենաբարձրը լինել, այն 10-ը նրանց վրա բարկացան։ Եվ նույն բանը այսօր եկեղեցում շարունակվում է։ Նույն բանը շարունակվում է այսօրվա եկեղեցում։ Ես նշեցի ընտանիք, նշեցի կոլեկտիվ, նշեցի ուսման վայրը, նշեցի հարևանության մեջ այս ձգտումները, որ կան մեծը լինելու, բայց ես ձեզ ասեմ, եկեղեցում էլ սա կա ցավոք սրտի, ով է մեծը։ Շարունակությունը լսենք, եւ նրանք բարկանում էին, այն մյուս 10-ը։ Հիսուսն էլ նրանց իր մոտ կանչեց բոլորին եւ ասեց. «Գիտեք, որ հեթանոսների իշխան համարվողները տիրում են նրանց վրա, եւ նրանց մեծամեծերը իշխում են նրանց վրա. Այնպես պիտի չլինի ձեր մեջ, սիրելի հավատացյալներ, որ հիմա լսում եք ինձ. Այդպես պիտի չլինի հավատքի մեջ, այդպես պիտի չլինի եկեղեցում. Այլ ձեզանից ով որ կամենա մեծ լինի, չի ասում մեծ լինելը սխալ բան է, մեծության ձգտելը սխալ է. Ինքը երբեք չասեց մի ձգտեք մեծության, տեսեք Հովանեսին ու Հակոբոսին չհանդիմանեց իրանց ցանկության համար, ասեց ես ձեզ ճիշտ ճանապարհը ասեմ մեծ լինելու, ուզում եք մեծ լինել իրականում, այս երկրի վրա ամենքի ծառան եղեք, և դուք մեծ կլինեք, հեթանոսների պես մի եղեք, այլ ձեզանից ով որ կամենա մեծ լինել, թող ծառա լինի, և ձեզանից ով որ կամենա առաջին լինել, առաջին լինել, թող բոլորին ծառա լինի, որովհետև մարդի որդին չեկավ, որ իրան ծառայեն, այլ նա ծառայի և իր անձը փրկանք տա շատերի համար»։ Վերադառնանք Հովանեսի ավետարան 13-րդ գլուխ, որտեղ ոտնլվայի մասին է խոստում։ Եվ կրկին ընդերցենք 7-րդ խոսքը։ Հիսուսը պատասխանեց և ասեց նրան. «Ինչ որ ես անում եմ,
դու հիմա չես հասկանում, բայց սրանից հետո կհասկանաս։ Հոգևոր իմաստ, ավելի խորը դաս էր տալիս աշակերտներին, քան թե ոտքերը լվալ։ Գիտեք, շատ մարդիկ կան, որ անգամ իրար հետ վատ հարաբերությունների մեջ են, բայց քանի որ եկեղեցում ընդունված է ոտն լվան, եւ պիտի ոտն լվա լինի, այն ով որ վատ է վերաբերվում դիմացինին, շատ հանգիստ կռանում է իր ոտքերը լվանում։ Եվ շատերը ընտրում են, ասում են, դու սրանը լվա, ես սրանը կլվամ, ես նրանը չեմ լվա։ Հասկանում եք, ոտն լվան հոգևոր մի բան է։ Ոտն լվան միայն ոտքերը լվալը չի։ Բայց ես հիմա ոտն լվա եմ իրականացնելու։ Ես հիմա ոտքեր եմ լվալու։ Ես հիմա կանգնացնում եմ ձայնագրությունը և կշարունակեմ։ Այո, կշարունակեմ արարողությունը իրականացնել Փառք մեր Տիրոջը, թող Աստված փառավորվի այս ամենի մեջ։ Ամեն։ Ինչ էր սա նշանակում։ Տերն ասում էր, ձեզ օրինակ տվեցի, որ դուք էլ անեք։ Տերն ասում էր, եթե սա հասկանաք և անեք, երանելի եք, ինչ պիտի անենք։ Արդյոք պիտի իրար ոտքեր լվանանք, շուշուտ լվանանք, շատ շուշուտ լվանանք։ Եկեք հոգևորը հասկանանք ես ամեն ինչի մեջ։ Ես երբեք չեմ ասում, որ մենք արեցինք ոտն լվա, և ոտն լվա անող եկեղեցիներին, եկեղեցիներ կամ, որ ամեն անգամ հաղորդության պաշտամունքին ոտն լվա են անում, և մենք դրան էլ գնայինք Աստվածաշնչից, և ես կարծում եմ, որ իրանք սխալ բան չեն անում, բայց ես ուզում եմ հասկանանք ինչ է պահանջում Աստծո խոսքը մեզանից։ Եվ մենք անենք այն, ինչ որ Տերն է պահանջում, ոչ թե այն, ինչ որ մարդիկ են սովորեցնում, և մենք կտեսնենք, թե ինչ էր ասում Տերը։ Ինչ անենք, պարբերաբար ծես անենք սա, իրեք ինչքան հեշտ ասա ծեսի վերածելը։ Ես ես եկեղեցու, որպես պատասխանատու ծառայող, կարող եմ ասել, ասենք, ամեն, ենթադրենք, վերցնենք, ամեն երկրորդ հինգշաբթին ոտն լվա ենք անում։ Եվ մենք սկսենք սա ծեսի վերածել։ Բաներ կա, որ Տերը ասեց, օրինակ հաղորդության համար, հաղորդությունը, որ վերցրեց հացը, եւ մենք հաղորդություն էլ կընդունենք, իհարկե, հացը վերցրեց, գինին վերցրեց, և ասեց, սրանից հետո, սա լինի ձեզ համար, սովորության պես, ասեց ամեն անգամ, որ կհավաքվեք, սա արեք իմ հիշատակի համար, և սա հրահանգ էր, և այո, հաղորդությունը մեծ խորհուրդ ունի, և հաղորդությունը ինքը Տիրոջ մարմնին և Տիրոջ արյունին, մարմնին մասնակից լինելն է և արյունը գնահատելն է, քո ներսը ընդունելն է։ Բայց եթե դու վերցնես, պարզապես դա անես, առանց հասկանալու սրա հոգևոր իմաստը, ինքը քեզ վնաս կտա և ոչ թե օգուտ։ Բայց Տերը երբեք սա չասեց ոտն լվայի համար։ Տերը ասեց, հասկացեք, այն ինչ որ հիմա անում եմ, դուք չեք հասկանա, հասկացեք, ինչ արեցի և դա արեք, և եթե հասկանաք ու անեք, երանելի կլինեք։ Եվ խորը հոգևոր դաս կա ոտն լվայի մեջ։ Ծնդոս 18-ի 1-5 խոսքերում տեսնում ենք Աբրահամը լվանում է իրեն այցելած հյուրերի ոտքերը։ Ծնդոս 19-ի 1-3-ում տեսնում ենք, որ Ղովդը իր տուն եկած հյուրերին, որ հրեշտակներ էին, առաջարկում է ոտները լվանալ։ Աբրահամի ծառան, երբ որ գնում է Լաբանի տուն Իսահակի համար աղջիկ ուզելու, մենք տեսնում ենք, որ առաջին բանը, որ անում են, դա գրված է Ծննդոց 43 ներողություն, Ծննդոց 24 գլխում, իր ոտքերն են լվում։ Հովսեփի եղբայրները, որ եկան Եգիպտոս,
որ երկար ճանապարհ էին անցել, որ Եգիպտոսում Հովսեփը որոշեց, տեսավ իր եղբայրներին, ճանաչեց ու որոշեց, որ ոնց որ խնջույք կազմակերպի իրանց համար, առաջին բանը, որ արեցին, դա ոտքերը լվանալն էր. Դա 43-րդ, ընդդուց 43-րդ գլխում է. Դատավորած 19-21-ում նույնպես տեսնում ենք, մեկը գնում է այն մեկի տուն հյուր և ոտքերն են լվում. Աբիգեան, Դավթի կինը, երբ որ Դավիթը մարդիկ է ուղարկում, որ հիշում եք Աբիգեան, իմաստուն կինը, որ իմաստուն պատասխան է տալիս, հետո Դավիթը իր ամուսինը մահանում, ա Դավիթը ուզում է իր այդ ամուսնանա, և իր ծառաներից մարդիկ է ուղարկում, որ գնան ու հարցնեն, ասեն, կհամաձայնվես ինձ հետ ամուսնանալ, և Աբիգեայի պատասխանը հետևյալն է. Ես ոչ միայն համաձայն եմ, այլ ես պատրաստ եմ իր ծառաների ոտքերը լվացողը լինել. Հասկանում եք, ինչ էր սա, ինչ էր ոտն լվան։ Այսինքն քո տան մեջ ես քո տուն հյուրեկացների ոտքերը լվացողն եմ պատրաստ լինել։ Սա խոնարհության նշան էր։ Հիշում եք շնացող կինը, որ եկավ ու Հիսուսի ոտքերը լվաց, իր արցունքներով և մազերով սրբեց, հիշում եք պատմությունը։ Գիտեք ինչ է ասում Տերը Սիմոնին, որ իրան հյուրընկալել էր։ Ասում է, ես մտաք քո տուն, դու իմ ոտքերը չլվացիր, իսկ սա իր արցունքներով իմ ոտքերը լվաց և իր մազերով սրբեց։ Չլվացիր դու, այսինքն ես ակնկալում էի, ցանկացած մեկը, որ գալիս է հյուր, այն ժամանակ, որ գալիս էր ու հյուրասիրությունը, հյուրասիրության առաջին դրսևորումը, դա իր ոտքերը լվանալն էր։ Եվ եթե դա պատվավոր մեկն էր, Տերը ասում էր ծառային, դու գնա քո գործին, ես կդառնամ իր ծառան այս պահին։ Ահա թե ինչ էր ասում Տերը, ասում էր, դուք ինձ վարդապետ և Տեր եք կոչում, և ճիշտ եք անում, որովհետև ես հենց ձեր համար Տեր եմ և վարդապետ, բայց դուք պիտի ինձանից սովորեք, եթե ես Տեր լինելով ձեր ամենի ոտքերը լվացի, դուք էլ ձեզ պիտի իրար հանդեպ դա անեք։ Եվ նույնը մենք պիտի վերցնենք եկեղեցում, լսեք սիրելներ, եթե մենք առավոտից իրիկուն իրար ոտքեր լվանք, ջուրը բերենք, սրբիչով սրբենք, ջուրը տանենք, բայց իրար ծառայություն չանենք, իրար ծառայություն չանենք, եկեղեցում մեջ ա ոտն լվան։ Եթե մենք սա հատուկ պատվիրանը, ես հավատում եմ, հիշում եք վերնագիրը, ոտն լվա կամ ինչպես հաստատվել եկեղեցու մեջ։ Եթե եկեղեցում մարդիկ իրապես իրար ոտքեր լվացող լինեն, իրար ծառա լինեն, սա նշանակում է, երբ որ այն մեկը կարիքի մեջ է, ես իրա ծառան եմ, երբ որ այն մեկը իմ օգնության կարիք ունի, ես իրա ծառան եմ, ես չեմ ասում, այդքան քեզ արեցինք, բա դու մի հատ մեզ չես անում։ Ոչ, ես շարունակում եմ ծառայել ու ծառայել ու ծառայել, երբ որ եկեղեցում մի մարդ է գալիս, նոր մի մարդ է գալիս, ինքը դառնում է մեր Տերը, չակերտավոր եմ ասում, որ հասկանաք, ոչ թե Տերը, այլ մենք իրա ծառան ենք դառնում, եթե դու մարդ մտավ էստեղ ու դու չես մտածում, որ ես իրա ծառան եմ, դու ոտն լվա չես անում, Հիսուսն ասում էր, հիմա չեք հասկանա, հետո կհասկանաք, և հետո հասկացան իրանք, և մենք տեսնում ենք արդեն գործկառակերպում, երբ որ եկեղեցին մեկ օրվա մեջ 3000 հոգի ապաշխարեց Պետրոսի քարոզից հետո, երկրորդ գլուխն ասա, երրորդ, չորրորդ գլուխներում տեսնում ենք, որ ամեն բան ընդհանուր էր արդեն, և գրած է իրանց մեջ մեկ հոգի կարիքավոր չկար, մեկ հոգի կա, չի ասում ծույլ չկար, ծույլը միշտ սոված ամնալու, բայց կարիքավոր չկար, որովհետև ով երկուսը ուներ, մեկը տալիս էր այն մեկին, որ չուներ։ Հասկանում եք ոտն լվան ինչ է, սիրելներ, երանելի եք դուք, ոչ թե որ տաշտով ջուրը կտանեք, կբերեք իրար ոտքեր կլվակ, հետո իրար հետևից ինչ ասես կխոսակ, հետո այն մեկը նեղության մեջ կլինի, հաց չի ունենա ուտելու, քո վեճը չի կասես թող աշխատեր ուտեր,
Ոչ երանելի եք դուք, եթե հասկանաք, որ դու նրա ծառան ես, ծառա գիտեք ինչ է սիրելն ես։ Ով ուզում է ձեր մեջ երկնքում, կա այստեղ մարդ, որ ուզում է երկնքում մեծ լինի։ Լսեք, սա համեստություն պետք չի անել այստեղ, սա Աստծո պատվիրանն է։ Դուք պիտի ձգտեք երկնքում գանձեր ունենաք։ Որովհետև պատվիրան կա, քո գանձերը դիզիր երկնքում։ Պատվիրան չկա, համեստ եղի, գանձ մի դիզի երկնքում։ Այդպիսի պատվիրան չկա, պատվիրան կա, որ դու ձգտիր երկնքում մեծ վարձքի արժանանաս։ Ավելին, ասում աղոթում եմ Հովանեսի թղթերի մեջ, որ դու ամբողջ վարձքին արժանանաս, որ Տերը քեզ համար պատրաստել է։ Եվ մենք պիտի ձգտենք մեր ամեն գանձերը երկնքում դիզենք, եւ մեծ լինենք, ես ձգտում եմ մեծ լինել երկնքում, եւ ես գիտեմ դրա ճանապարհը Ոտն Լվանը։ Դրա ճանապարհը բոլորին ծառա լինելն է։ Ծառա։ Ես չեմ հասկանում, դուք ինչ է, չեմ կարում հիմա 21-րդ դարում դժվար է հասկանալ ծառա ինչա նշանակում։ Դրա համար Տերը Ոտն Լվա տվեց։ Ասես, լսեք, ինչա ծառա։ Ծառան նա է, որ ամենավատ գործն է անում։ Ես ոտքերը, որ լվացի, դրանք բոլորը մաքուր ոտքեր էին։ Այն ժամանակներում այդ լվալուց հետո այդ ջուրը լինում էր մուգ շագանակագույն ջուր, կեղտոտ, որովհետև հող ու փոշի էր բոլորի ոտքերը։ Եվ ծառա լինել նշանակում է, որ եթե դու այսօր ինչ-որ բան կարիք ունես, ես պիտի քեզ ծառայեմ։ Ինչով? Ամեն ինչով։ Ժամ քանիսին, որ ժամին, որ տիրոջը հարմար է, որ ժամին ծառան չի որոշում, որ ժամին ծառա է։ Ինչով ծառա ենք, հիմա հասկանում եք ինչա Ոտն Լվանը։ Տերը ասեց, եթե հասկանաք եւ անեք, երանելի եք դուք։ Եվ Ոտն Լվայի մասին եւս մեկ հիշատակություն կա նոր կտակարանում։ Եվ սա վերջին հիշատակությունն է, որ մենք կարող ենք տեսնել Առաջին Տիմոթեոս 5-րդ գլուխ 13-րդ խոսք։ Որբևայրիների մասին է խոսում եւ ասում է, թե ինչպիսին պիտի լիներ որբևայրին, եթե մենք ասենք 8-րդ խոսքից Որբևայրի ոչ թե ամուսին կործրած, այլ որբևայրի պաշտոն կար եկեղեցում։ Ծառայող կար այդպիսի, որբևայրի էր կոչվում, որ ինքը տիրություն էր անում, մնացած, ասենք, կանանց խնամք էր տանում եւ այլն, ինքը եկեղեցու ծառայող էր։ Եվ բայց եթե մեկը ներերությունի 9-րդ խոսքից, որբևայրի նա ընտրվի, որ 60 տարեկանից պակաս չէ, եւ մեկ մարդու կին է եղած, բարի գործերով վկայված, եթե երեխաներ են մեծացրել, հյուրեր ընդունել, սուրբերի ոտքեր լվացել, նեղացածներին ձեռնտու եղել, ամեն բարի գործերին հետևել։ Սուրբերի ոտքերը լվացել, ինչ է սա։ Բոլոր աստվածաբանները, բոլոր մեկնաբանները ասում են, որ սա հյուրասիրություն, հյուրասիրություն։ Որբևայրի ընտրվում էր այն կինը, որը հյուրասեր էր եղել, որ ընդունել էր հավատացյալներին իր տան մեջ, որ ծառայել էր նրանց, գիտեք այն ժամանակ տարբեր քաղաքներ էին շրջում, առաքյալները եւ ոչ միայն առաքյալները, ասենք Ակյուղասն ու Պրիսկիղան շրջում էին քաղաքից քաղաք, գյուղից գյուղ եւ քարոզում էին, եւ այս կինը շատ նման հավատացյալներ էր ընդունել, այսինքն պիտի ընդունած լիներ, ինքը հյուրասեր լինել, ոտքերը լվալը, դա ծառայելու, ոչ թե եկեղեցում ծառայելու, չխառնեք սա, սիրելիներ, ոտքեր լվալը, դա եկեղեցու անդամներին ծառայելու պատրաստակամությունն է։ Երանելի եք դուք, եթե հասկանաք սա եւ սա անեք։ Ինչ որ մեկի տանը, ինչ որ մի օգնության կարիք կա, այն ֆիլմի մեջ, որ ասում է «Յա», որտեղ ասում է «Յա», Ոտն Լվան սա է, Ոտն Լվան նա է, որ դու իմանում ես մեկը հիվանդ է,
Չես սպասում, որ ինչ-որ մեկը քեզ հանձնարարի, որ դու գնաս իրան այցելության, ասում ես ես. Ոտն լվան նա է, որ գիտես, այն մեկի մի քիչ նեղվածը, չգիտեմ, չի հասցնում տան գործերը, ասում ես ես պատրաստ եմ, գնամ օգնեմ. Չես ասում, բա իմ ով կանի, դու ծառա ես, դու նրա ծառան ես, եւ կապչունի նա ով է. Արժանի է, որ դու ծառա ես իրան, արժանի չի, որ դու ծառա ես իրան, ինքը քո արածը չի գնահատում, քեզանից բամբասում է, եւ այլ, դու ծառա ես, ծառան չի որոշում, Տերը լավն է ծառա եմ, Տերը լավը չի ծառա եմ. Մենք պիտի հասկանանք 21-րդ դարում ինչա նշանակում ծառա, այն էլ ոչ միայն ծառա, ամենացածր գործը անող ծառա. Աստվածաշունչը չի խոսում ոտն լվայի մասին, որ պիտի լինի երկրպագության պաշտամունքի մաս։ Աստվածաշունչը ոտն լվան ծես չի ներկայացնում, հաղորդությունը ներկայացվում է, որպես կարգ, որ պիտի արվի, ոտն լվան ներկայացվում է որպես ապրելակերպ։ Եվ ես կարծում եմ, որ ոտն լվան դա ծես չի, մենք կարող ենք ժամանակ առ ժամանակ ոտն լվանել, ինչպես այսօր արեցինք, որ մեր մեջ տպավորվի, թե Տեր Հիսուսը ինչ արեց։ Եվ շատ վկայություններ եմ լսել, որ ոտն լվայի ժամանակ այն մարդը, ում ոտքերը լվացել են, ինքը շատ խոր ապրումներ է ունեցել, Սուրբ Հոգին իրան ինչ-որ բաներ է ասել, Եվ դրա համար ես չեմ ասում, ոտն լվան անելը սխալ է, հասկացեք ինչ ճիշտ, ես ասում եմ, որ ոտն լվան հոգևոր խորհուրդ ունի, եթե մենք իրար ոտքեր լվանք, բայց իրար ծառա չլինենք, ոտն լվան ավելի լավ է հավիտյան չանենք, բայց մեկ ուրիշ կողմից, եթե մենք իրար ծառա ենք իրապես ճշմարիտ իմաստով, Եվ ոտն լվան ուշուշ էլ անենք, որպես հիշողություն, որպես խորուրդ, Տերը նայում է մեր գործերին, ոտն լվան ծիսակարգ չի, ոտն լվան ծես չի, ոտն լվան ապրելակերպ է, Տերն ասեց, ուզում եք մեծ լինել, չասեց, ուզում եք մեծ լինել, շուշուտ իրար ոտեր լվացեք, ասեց, ուզում եք մեծ լինել, իրար ծառա եղեք, հասկացեք, այն ինչ, որ ես արեցի դրա հոգևոր խորհուրդը հասկացեք, ուզում եք մեծ լինել, ահա ճանապարհը, Հուկաս 10:37-ում Տերը մի բան ասում, Սամարացու առակը, բարի Սամարացու առակը, հիշում եք, բարի Սամարացու առակը պատմելուց հետո, Տերը ասում է, գնա, դու էլ այդպես արա, ինչ անեմ, գնամ սպասեմ, տեսնեմ, որտեղա մի հատ Սամարացի ծեցված ընկած ես էլ վերցնեմ իրան տանեմ, ոչ, Տերը հոգևոր բան էր ասում, Տերը ասում էր, գնա, դու էլ կարիքի մեջ գտնվողին, օգնի, անշահախնդիր օգնի, մի բան էլ ավել տուր, մի նայի ով է, ինչ օգուտ կա, ես ինձ արելա դրա համար անեմ, հեթանոսներն են այդպես անում, հեթանոսներն են ասում, որ ես սրատուն լավ նվեր տանեմ, որովհետև ինքը ինձ նվեր է բերել, եւ մենք շատ ժամանակ ես ճանապարով ենք գնում, ամոթ է, ինքը մեր տուն այսքանոց նվեր է բերել, մենք իրա տունը այնքան տանենք, ամոթա, իսկ Տերն ասում է, դու տար նրան, ով չի կարա քեզ բերի, դու քո տուն հյուր կանչի հյուրասիրելու, քո ծնունդին, քո խնջույքներին նրանց, ովքեր հնարավորություն չունեն քեզ էլ կանչեն, այսպիսի մարդկանցով խնջույքներ արեք, եկեք հեթանոսների պես չլինենք, Տերը հստակ էր ասում, ասում էր, գնա դու էլ այդպես արա, բայց մենք պիտի մարմնավոր չհասկանանք սա, ասենք, հա Տեր ջան, հենց գնանք, հենց մեկը ծեծված ընկած լինի փողոցի մի կողմում, մենք իրան կօգնենք, անպայման, ոչ, դա չի ասում, ծեծված ընկած օրինակ,
Եվ նույնը ոտնլվայի համար ոտնլվան օրինակ էր ծառայելու ընդամենը մեկ օրինակ, իսկ ծառայությունը հազարավորը. Եվ այսօր ոտնլվայի ծառայությունը կարիք չկա դրան, լսեք, ես ծառայությունը նկատի ունեմ, որ մեկի ոտերը դուք լվակ, ձեր հյուր ձեր տուն հյուրեկացների ոտքերը դուք չեք լվում, ճիշտ է թե չէ, այսինքն մեր ժամանակները փոխվել են, հիմա ուրիշ բան է հյուրասիրությունը իրանից ներկայացնում, հիմա լավ հյուրասիրությունը այն է, որ տանը եղած ամենալավը բերես ու դնես այդ մարդու առաջ, սա է լավ հյուրասիրությունը. Իհարկե հիմա ընդունված չի, որ ասես մնա մեր տանը. Բայց մի 20 տարի առաջ շատ ընդունված էր. Իսկ եթե գիտես, որ մարդը տուն գնալու հնարավորություն չունի, մի ասա, բայց տեղերը պիտի լվամ, նոր եմ մարել, չգիտեմ ինչ եմ մարել, կամ իրանից հետո բաղնիկը պիտի ախտահանեմ, թող մնա քո տունը, լավ, հյուրասիրի, կերցրու, խմցրու, ճամփուդի, լողացրու ու ճամփուդի. Սա է մեր այսօրվա հյուրասիրությունը. Բայց ոտնլվան ավելին է, քան միայն հյուրասիրությունը. Ոտնլվան մեր իրար հանդեպ վերաբերմունքն է. Եվ լսեք գաղտնիքը, վերնագրի միջից որ գալիս է. Եթե եկեղեցում չկա ոտնլվա, հոգևոր իմաստով, մարդիկ ուշ թե շուտ հիասթափվում են. Եթե եկեղեցում չկա ընկերություն, իսկ եթե դու ինչ-որ մեկին ծառայում ես, դու ընկերանում ես, փորձի գնա մեկին հեղության մեջ իրան օգնի, դու իր հետ ընկերանում ես, եթե դու ընկերացար, եթե դուք այստեղ իրար հետ ընկերացաք, վաղ մի օր ինչ կոնֆլիկտ էլ որ լինի, ընկերները, ընկերացածները, իրար սիրողները կարում են կոնֆլիկտները իրար հետ հաղթահարել. Իսկ եթե ընկեր չունես եկեղեցում, առաջին իսկ հանդիմանության դեպքում կամ մեկը մի սխալ բան արեց, ասում ես, ես էլ գիտեի, եկեղեցին սուրբ տեղ է. Հիմա ձեզ ասեմ, եկեղեցին սուրբ տեղ չի, եկեղեցին սուրբ տեղ դարձնողն Աստված է, եկեղեցին մեղավորների հավաքույտն է, որ այդ մեղավորները գալիս են ու Աստծո կերպարանափոխումը գալիս է ու իրենց փոխում է ու սարքում է սուրբեր. Եկեղեցին հիվանդանոցի նման է, եկեղեցում կամ մեկը, կարա լինի մեկը, ով շատ սխալ բաներ կարա խոսա, կարա լինի մեկը, ով բամբասկոտ լինի, եկեղեցում կարա լինի մեկը, ով անառակ է, բայց գալիս է եկեղեցի, եւ դու չպիտի իրան տենաս փողոցում, ասես էս էլ ինչ եկեղեցի էր, գնացի ինտեղ նստած էր, հիմա էլ անառակություն անում. Ինքը կարող է հիվանդ է, ինքը կարող է հանդիմանում ա ու գալիս է այստեղ, որ փոխվի. Եկեղեցին հիվանդանոց ա, դուք որ հիվանդանոց մտնեք, եվ հանկարծ մտնեք սենյակները, շատ վատ բաներ կարաք տենաք, որ կզզվեք ուղակի. Բայց այդ տեղից մարդիկ դուրս են գալիս, բժշկված, հիմնականում, եւ եկեղեցին հոգեոր հիվանդանոց է, որ բժշկում է, եւ այնտեղ շատ վատ բաներ կարող եք տեսնել. Բայց Տերը ասեց, ծառայեք իրար. Եվ մի որոշեք սա արժանիա թե չէ, ինչ որ իրար կանեք, արեք այնպես, ասես Տեր Հիսուսին է կանում. Եթե դուք իրար կծառայեք, արեք Հիսուսի համար. Ձեզանից մեծը թող ձեր ծառան լինի. Յուրաքանչյուր քրիստոնյա պիտի բավականաչափ խոնար լինի, որպեսզի անի մնացածի համար այն, ինչի կարիք է նրանք ունեն. Ոտնլվայի խորհուրդը սա է, խոնարվեք ու ծառայեք, անգամ արեք բաներ, որ չեիք անի ձեր սեփական անձի համար. Ես զզվում եմ, ես ինչ բաներ ես կյանքում չեմ անի. Եթե զզվում ես ու քո տանը չես անի, քո քրոջ կամ քո եղբոր տանը գնա ու արա, ու դա դու տիրոշն ես անում. Սխալ բան չկա, երբ որ ոտքեր են լվանում մարդիկ. Սխալը այս ամենը ծեսի վերածելն է, ծես, որը չունի իր հետևում հոգևոր կյանք. Եթե մենք ոտքեր լվանք, բայց իրար ծառա չլինենք,
տերը չի հաճի, տերը չի սիրի ես եկեղեցի, չի սիրի են իմաստով, չի ինքը բոլորին ա սիրում և ամեն մեղավորներին ա սիրում, բայց տերը հաճույք չի ստանա ես եկեղեցուց, և ոչ մի եկեղեցուց, բայց եթե անգամ մենք շատ հաճախ ոտքեր չլվանք, բայց իրար ծառա լինենք, և ինքը տեսնի ասի իմ ոտն լվայից հետո ես ասեցի, դուք էլ իրար ծառա եղեք, և իրանք իրար ծառա են, Տերը կնայի ու կասի, այ իմ սրտի համեմատ եկեղեցի, ոմանք ասում են ոտն լվան սրբացնումը, Մի հատված եմ ուզում կարդալ Եբրայեցիների 9-րդ գլխից։ Եբրայեցիս 9-րդ գլուխ 7-ից 14 խոսքերը։ Բայց երկրորդի մեջ Խորանի մասին ա խոսքը, են առաջին խորանը, որ կար մինչև Քրիստոսը, մի քիչ վերևից կարդամ, որ պարզ լինի։ Քահանայապետի մասին ա խոսում խորանի մեջ, որ մտնում պաշտամունք էր անում, բայց երկրորդի մեջ մտնում էր քահանայապետը տարին մեկ անգամ ոչ առանց արյունի, որ մատուցանում էր իր համար և ժողովրդի սխալների համար, Սուրբ Հոգին սրանով ցույց էր տալիս, որ դեռ սրբությունների ճանապարհը հայտնված չէր, քանի որ առաջին խորանը դեռ հաստատ կանգնած էր, որ օրինակ էր այն առաջիկա ժամանակի համար, որ նրանում ընծաներ և զոհեր էին մատուցանվում, որ խշմտանքի համեմատ չէին կարող կատարյալ անել պաշտոն մատուցողին, միայն կերակուրներով, խմելիքներով, կերպ-կերպ լվացումներով, մարմնի արդարություններով, մինչև ուղղության ժամանակը թողված, բայց Քրիստոս, որ եկավ, հանդերձյալ բարիքների քահանայապետը, ելի մեծ և կատարյալ և անձեռագործ խորանով, այսինքն այն, որ այս արարածներից չէ, և ոչ թե նոխազների և զվարակների արյունով, այլ բուն իր արյունով մեկ անգամ մտավ այն սրբատեղին և հավիտենական փրկություն գտավ, որովհետև եթե ցուլերի և նոխազների արյունը և երինջների մոխիրը սրսկելով սրբում էր պղծվածներին մարմնավոր սրբություն ստանալու համար, էլ որքան առավել Քրիստոսի արյունը, որ հավիտենական հոգով իր անձը անարատ պատարակ մատուցեց Աստծուն, ձեր խշմտանքը կսրբի այն մեռած գործերից, որ կենդանի Աստծուն պաշտեք։ Լսեք, ոմանք ասում են, ոտն լվան սրբացնումը, ոտն լվան չի կարող սրբացնել, Քրիստոսի արյունն է, որ սրբացնում է, մարմնավոր սրբությունը այլևս չի գործում, այլ սրտի սրբությունը, սիրտը պիտի մաքուր լինի, խիղճը պիտի մաքուր լինի, և միայն Քրիստոսի արյունն է, որ կարա մաքրի քեզ մեղքերից ու մեղքի թողած հետևանքից, ուրիշ բան չի կարա մարդուն սրբացնի։ Իհարկե կարդում ենք Աստվածաշնչում, որ խոսքը դա ջրի ավազանն է, որ սրբացնում է, բայց կրկին հոգևոր իմաստ ունի սա, որովհետև Աստծո խոսքը մեզ ներսից մաքրում է, և մեզ սրբացնողը դա Աստծո խոսքն է, որ նույն ինքը Քրիստոսն է, Քրիստոսի արյունն է սրբացնում, ամեն, ոչ մի լվացում չի կարող մարդուն սրբացնել, ոտն լվան, վա ես ենքան խոնարվեցի, որ են եղբորը, որ չեմ սիրում իրա ոտքերը լվացի, ոչինչ քո կյանքում տեղի չի ունենա, եթե դու ամբողջ կյանքով հետ այդ եղբոր ծառան չդառնաս, սա է ոտն լվան, ոտն լվան խոնարությունը չի, որ այդ պահին դու խոնարվեցիր, քեզ ստիպեցիր, որովհետև եկեղեցին քեզի ստիպում է, իրա ծեսը քեզ ստիպում է, որ դու խոնարվես։ Ոտն լվան ոչ միայն հայտնեց Քրիստոսի բնույթը մարդկությանը, այլ նրա պահանջը հայտնեց իր հետևորդներին։ Եվ սա խորուրդ չի, գիտեք սիրելիներ, եթե ուզում եք ոտքեր լվացեք, եթե ուզում եք իրար ծառա եղեք, սա խորուրդ չի, սա պահանջա, Քրիստոսը պահանջում էր։ Խոնարեցնել անձը, ուրանալ անձը,
դիմացինի համար դառնալ ցածրագույն ծառը։ Շատերը ասում են, Տերը ասեց, եթե սա չանեք, իմ հետ բաժին չունեք։ Ես լսել եմ այս խոսքերը, ինձ մի եղբայր քարոզ էր ուղարկել, այնտեղ ասում էր, եթե սա չանեք, Քրիստոսի հետ բաժին չունեք։ Լսեք, եկեք կարդանք Աստվածաշունչը։ Ինչ էր ասում Տերը։ Ասեց, եթե չթողնես, ես քո ոտքերը լվամ, ինձ հետ բաժին չունես։ Չասեց, եթե սա չանեք, ասեց, եթե չթողնես, որովհետև պիտի մենք թողնենք նաև, որ մարդիկ ծառայեն մեզ։ Ոչ միայն մենք պիտի ծառայենք, այլ զգացի ես, որ մարդիկ կային, ասեց, չէ, Պետրոսի պես, ոչ, ուզում ես հիմա ինձի հանի եկեղեցուց էլ գցի, ոչ, Հավիտյան, Պետրոսի ինչ ասեց, Հավիտյան, իմ ոտերը չես լվա։ Տերն ասում է, խոնարությունը միայն նա չի, որ ծառայում ես, խոնարությունը նաև նա է, որ քո հպարտությունը դնում ես ու ասում ես, ծառայիր ինձ, որովհետև մարդը, գիտեք, հպարտությունը չի թողում, հպարտությունը չի թողում, որ դիմացինը քեզ ծառայի, ոնց դու գաս ինձ օգնես, չէ, ինձ ինչ ա եղել, որ դու գաս ինձ օգնես, ես կարա, թույլ տուր, թող մարդը օրհնվի, ոչ միայն պիտի ծառա լինենք, այլ Տերը ասեց, եթե չթողեք, որ ձեզ ծառայեն, ես սոված կմեռնաս, չեմ թողա մեկին տուն հաց բերի, սա հպարտությունն է, Տերը այսպիսի բան, ասեց, իմ հետ բաժին չունես ուրեմն դու, եթե դու ծառայություն չես ընդունում, դու իմ հետ ունես, Քրիստոսը լվացել է եկեղեցուն և մաքրել, ասես նաով մաքրված է, նրան պետք չի գլուխն էլ, ոտքեր, ձերքերն էլ, մարմինն էլ լվալ, նաով մաքրված է, նրան միայն ոտքերը պիտի լվան, Քրիստոս մաքրել է եկեղեցին, մեզ մնում է իրար ծառայենք, Քրիստոս ամեն բան արել է, որ մենք ունենանք հավիտենական փրկությունը, բայց մենք պիտի իրար ոտքերը մաքուր պահենք, որովհետև այս աշխարհի մեջ, հիմա լսեք, հոգևոր բան եմ ասում շատ, խնդրում եմ ուշադիր լսեք, այս աշխարհի մեջ մենք քանի դեռ ապրում ենք, մեր ոտքերը կեղտոտվելու են, մենք տեսնելու ենք այս աշխարհի հողու փոշին, տեսնելու ենք իրար հանդեպ վատ վերաբերմունքը, ու եթե մենք հակառակը չանենք, այսինքն, այս աշխարհը հարևանները ոնց են իրար վերաբերվում, կոլեկտիվում ոնց են իրար տակ փորում, չգիտեմ, տարբեր տեղեր, լավ գիտեք դուք ինչ ա կատարվում այս աշխարհի մեջ, իրար հանդեպ գզվրտոց կա, իրար հանդեպ մեծը լինելու, իրար հանդեպ իշխանություն բանացնելու ձգտում կա, և եթե եկեղեցին հակառակը չանի իրար հանդեպ, հավատացյալների ոտքերը կեղտոտ են մնալու, Տերը մնացածը մաքրել է, բայց ոտքերը թողել է, որ մենք իրար ոտքերը մաքրենք, և մենք իրար ծառայելով պիտի իրար ոտն լվանենք, և մենք իրար ծառայելով եկեղեցին կամրացնենք, և եկեղեցին մտնողը կտեսնի, որ սրանք իրար սիրում են, սրանք իրար ծառայում են, և ինքը կգա ու կասի, ես ուզում եմ այստեղ լինեմ, և գիտեք շատը մարդկանց ոչ թե գրավում է, որ իրեն կծառայեն, մարդը էստեղ այսպիսի սեր տեսնելով ասում է, ես էլ եմ ուզում ծառայեմ, այև որ կգնակ են մեկի տուն, իրա տունը մաքրություն անելու, անպայման ինձ էլ ասեք, երբ որ կգնակ են մեկի տուն, չէ, ես գնամ իրա տունը մաքրեմ, բա ինձ, ես քան տարի կրթություն եմ ստացել, որ ես գնամ ինչ-որ մեկի տունը մաքրեմ, այո, եթե մեր Տերը իր ղենջակը կապեց իր մեջքին, և կրացավ ու ասեց, եթե ես Տերս ծառայեցի, կապչունի ինչ կրթություն ես ստացել, կապչունի ինչ պաշտոն ես զբաղեցնում, գնա, եթե քո եղբոր կանալիզացիան փչացել է, գնա, եթե քո տանը զզվում ես անես, գնա ու օգնի, սա է ոտքեր լվանալը, եթե իմանանք, եթե մենք իմանանք, որ մեզանից ինչ-որ մեկը կարիքի մեջ է, և մեր
Եթե մեկը այս աշխարհի բարիքները ունենա եւ տեսնի իր եղբորը կարիքի մեջ եւ չոքնի, սա Քրիստոսի եկեղեցին չի։ Մենք պիտի վերադառնանք արմատներին։ Եվ քանի որ իմ ժամանակը ոնց հասկացա սպառվեց, ես աշխատում եմ մեկ ժամը լրացավ, մեկ ժամի սահմաններում, շատ անգամ ես հիմա կանջատեմ այս ձայնագրությունը և կանցնեմ հաղորդության պաշտամունքի մասին, բայց ուզում եմ մինչև այդ մենք աղոտ կանենք։ Չգիտեմ որքանով ոտնլվան մտավ մեր սրտերի մեջ, բայց ես ուզում եմ, որ մենք ոտնլվա անող լինենք։ Տերն ասում էր, երանելի եք դուք, եթե անեք սա։ Ասում էր, հիմա որ անում եմ, չեք հասկանում, բայց հետո կհասկանաք։ Եվ հիմա Սուրբ Օգին էստեղ է, որ մեզանից ամեն մեկի սրտի հետ խոսա։ Մենք պիտի իրար ոտքեր լվացողներ լինենք։ Տեր, շնորհակալ ենք քեզանից։ Փառավոր և սքանչելի Աստված, դու որ քո աստվածային մեծությունից քո անձը խոնարհեցրիր այն աստիճան, որ մարդու մարմին հագար և բնակվեցիր մեր մեջ, բայց դա դեռ բավական չէր, դու ամենացածր ծառայի դիրքը բռնեցիր և քո աշակերտների ոտքերը լվացիր և մեզ օրինակ թողեցիր, որ քո օրինակին հետևենք Տեր։ Տուր, որ հոգին խոսա հիմա մեր սրտերի հետ, Տեր։ Տուր, որ հոգին խոսա հիմա Աստված։ Եթե քո ճանապարհով չգանք, չենք հասնի այնտեղ, որտեղ դու ես։ Եթե մենք իրար ծառա չդառնանք, եթե մենք իրարից նեղանանք, եթե մենք մեկը մյուսի վրա իշխանություն բանեցնենք, եթե հպարտությունը մեզ հետ պահի խոնարվելուց, եթե մեր անձը չուրանանք և պատրաստ լինենք մեր քրոջ ու եղբոր համար ներդրվելու, ուրեմն մենք քո ճանապարհով չենք գնում, Տեր, ողորմություն արա, խոսա հիմա մեր սրտերի հետ, խոսա մեր հետ, Տեր, որ ոտնլվայի իրական իմաստը հասկանանք։ Այո, հաղորդության ժամանակ պիտի անձնակնություն անենք և հաղորդության ժամանակ, որ մենք մեզ պիտի հարց տանք, արդյոք ես իմ քույրերի և իմ եղբայրների ոտքերը լվացող մեկն եմ, թե ոչ։ Խոսիր մեզ, Տեր, երկրպագում ենք։